Տերասանուհի դե Անահիտ Կիրակոսյանն ու Ամուսինը Արտակ Սարգսյանը արդեն 12 տարի է ինչ ճանաչում են իրար։ Ֆրուիկը այս պահին իր հանգիստն է վայելում Իտալիայում, Ռոմում, որտեղից էլ համատեղ լուսանկարներ է հրապարակել՝ գծ գրառմամբ՝ շնորհավորելով իրենց օրը։ 12 տարի առաջ այս օրը մի սովորական ցանկից սկսվեց հեքիաթը, ու օրը այդ դարձավ մեր օրը, շնորհավոր մեր օրը։ Դեր երկար երկար այսպես նայենք միմյանց Անահիտ Կիրակոսյանն ու Արտակ Սարգսյանը ամուսնացել են 2012 թվականի փետրվարի 6-ին դերտալիներ առաջ իրենց ամուսնության եւ դրաշնորջ պատդվող ասեկոսների մասին խոսելիս Անահիտը նշել էր Մենք միմյանս սիրում ենք Ոմանկ հավատում են ոմանկել ոչ։ Թող մտածեն կեղծ այս սпасեն, որ կբաժանվեն, բայց մենք արդեն ամուր ընտանիք ենք։ Յուրաքանչյուր մարտ ինքն է entrum, ինչ կանոններով ապրի։ Ինչ համար ծիծաղելի է, է, որ մարտիկ մտածում են, թե կարող է իմ կողակցին ընտրել ֆինանսական դրությունը հաշվի առնելով։ Արդեն կայացած մարթեի երբ արտակին հանդիպեցի։ Արտակին հանդիպելու առիջին իսկ օրվանից ունեի այն զգացողությունը, որ նա դառնալու է իմ ապագա ամուսինը քես իրավաբանական հartsով դիմել էի նրան, քանի որ ցանոթներիցս մեկն էր խորուրդ տվել արտակը չգիտեր ով եմ որպես դերասան չերճանաչում այդ գործնական հանդիպումից էլ նրան շատ հավանեցի Ինչ համար 16 տարվա մեր տարեդարիքային տարբերությունն անհանգստանալու պատճառը խոչընդոտ չի եղել։ Ով գիտի, մենք քանիտալիենք ապրելու։ Մենք ապրում ենք այսօր ու ապրում ենք երջանիկ։ Արտակի հասունությունը միայն օկնում է, ես parzapes չէի կարող իմ տարեդարիքի դղામարթու հետ ապրել։ Նա ինձ իր խորուրդներով, կյանքի փորձով շատ է աջակցում։ Չեմ կարծում, որ ինձ խալխորդ կտա, parzapes չի սխալվում։ Պատմին, որ Անահիտն Իրան ընդրել է ֆինանսական դրությունը հաշվի առնելով, արտակա նշել էր ես միլիարդատեր չեմ որ մտածեմ անահիտն ինձ հետ փողի համար է ամուսնացել եթե նա շահով առաջնորդվեր ավելի հարուստ մարդու հետ կյանքը կգկապեր գախնիկ չէ որ արվեստի բնագավառում գործնæություն ծավալող անհատերի կյանքը փոքրինչ տարբերվում է այլ մասնագիտություն ունեցող մարդկանց անձնական կյանքից թեմայի մասին խոսելիս զույգը նշել էր չունեմ այն կարծրատիպը թե բեմի մարդիկ այնքան էլ բարոյական չեն մարդը մարդ լինի մասնագիտություն opportunity Կարծում եմ անցել են այդպես մտածելու ժամանակները ծխելը մի ակբաններ որ կհիաց թափեցներին sporովհետև ես አልչեմ ծխում հայրս ծխելու պատճառով եմ ահացել ոչ միայն աղջիկների այլևս տղաների ծխելուն եմ դեմ մեր տանը մոխրաման չկա նշալեր անահիտի ամուսինը իսկ հանահիտը նույն թեմայի մասին խոսելիս նշալայր օրինակ թատերականի աղջիկների երևի 80% ծխում է ես երբևէ ծխախոտ բերանս չեմ դրել որովհետև ինձ չեն կարողացել համոզել

դրական են վերաբերվում, երբ կինն աշխատում է, խոսքը ոչ թե գումարի, այլ հոգեական բավարարվածության մասին է։ Մանավանդ կրթություն ստանալուց հետո տնային տնտեսուհու կարգավիճակում լինելն անհասկանալի է։ Բացի երեխաներին խնամելուց ինչով պետք է զբաղվի։ Սերիալն այ, որտեղ ամուսինը դավաճանում է կնոջը, հետո էլ կասկածի իր ամուսնուն եւ նրանի արթերնուտի, ընտանորում սաբերում է դեկրադացիայի, երբ պետք է ամուսնանային անահիտը պատրաստ ծեր իր մասնակիտությունը մի կողմ դնել, բայց ծերան ասացի դու կնմանվես ցաղկի որին հողից կտրել վերելեմ տուն ու ցաղկամանի մեջ դրել ինչքանով վստահ լինեմ որ շուտ ճես թորոմի բացrosca leventaniki եւ աշխատանքի համատեղելիության մասին իսկապես հիմա երկուսսել ունենք մեր աշխատանքն ու հետաքրքրությունները արտակն իրավաբան է աշխատում է որպես բարձրաստիճան աշխատող նතරանցանց էթիկայի հանձնաշահողովի անդամ իսկ աշխատանքից հետո པարզապես վայելում ենք միմյանց մի ներկայությունը դերասան հու ամուսինը նշել էր որ ինքը միշտ է տևում է կնոջ մասնակցությամբ նախագծերին սակայն միշտ չէ որ հավանում է դրանք օրինակ սերիալային սուսիկի գեր բարը megenabannelov ասում է որ այդ աչքան չէի սիրի, բայց Գերդաստանն ավելի հաջողված էր, իսկ պահանջվում է միլիոնատեր ֆիլմի թողարկման ժամանակ դեռ չէինք ճանաչում իրար։ Անահիտին ֆիլմում տեսնելով մտածեցի, ի՞նչ սիրուն աղջիկ է։ Բայց հետո իրական կյանքում չէի հիշել, որ նա է այդ կերպարում եղել, որովհետև էկրանը խապուսիք է, խապուսի, բայց այդ մարդկանց դեմքերը չեմ կարողանում մտապահել։ Նախընտրում եմ ճիշտն ասել կամ լռել, արդեն գիտի, եթե ոչինչ, չասացի, ուրեմն իք խաղը չեմ հավանել։ Եթե ճաշնել համով չի լ հենց այնպես չեմ գովում։ Անահիտը համաձայնել էր ամուսնու այս խոսքերի հետ։ Արտակը շատ անկեղծ մարդ է, եթե իմ կերպարները կամ հաղորդումները չի հավանում, անտեղի երբևէ չգովաբանում, իսկ երբ հավանում է, պատկերացրեք թե ինչ համով եմ եփել բարեբախտաբար борշից դեռ չի բողոքել։ Շատ անգամ երբ հոգեբանական թեստեր եմ կարդում, ասում են 3 տարի հետո ամուսինների մոտ վերանում է սիրահարվածության զգացումը, սկսվում է պատասխանատվության փուլը։ Վերջերս ամուսնուս հետ հաջող են ոսում այդ թեմայով արտակը միշտ ասում է երբ երջանիկ է ժամանակը շատ արագ է անցնում երբ դժբախտ է հաշվում է ժամանակը երևի թե մենք այդ եզակիներից ու երջանիկներից ենք որ մեզ most շատ արագ ծավ ժամանակը մեզ most չի կորել սիրահարվածության ու ռոմանտիզմի զգացողությունը կարոտը մի միանց մի անդեպ իրար ուրախացնելու անակնկալ մատուցելու ցանկությունը առរան շիր արցել սովորական ընտանեկան մեր նամակները չեն սկսվում այսինչ բանը կբերես ով մենք միշտ մենք սիրում եմ, կարոտում եմ, սպասում եմ եւ այլն։ Այս տարիների ընթացքում այդ բարերը ոչ թե վերացել են, այլ շատացել։ Իմ շրջապատում բոլորն ինձ ճանաչում են որպես խենթ։ Մենք չենք ունենում սովորական երեկոներ։ Նույնիսկ մեր փողիկ ծնունդը հատկապես արտակինը միշտ հետաքրքիր տոնի ենք վերածում։ Արտակն ասում է՝ հյուրերը չեն սպասում ինչպես է անցնել ծնունդես, ասում են՝ ինչ է սանելու այս անգամ։ Սիրում եմ փոփոխություն, բայց իմ ընտանիքի հետ այդ պայցել շարունակելու եմ մի արիթով նշել էր Անահիտը։ Անահիտը բազմազավակ մայր է եւ գաղնիկ չէ, թե մանավան երեխաների անցումային տարիքում որքան դժվարեցողների համար դրանց հետ լեզու գտնել եւ ընդհանուր հայտարարի գալ։ Երեխաների դաստիարակության մասին խոսելին Սանահիտը կարեւորել էր այն հանգամանքը, որ ինքը առաջին հերթին ընկերություն է անում նրանց հետ։ Երեխաները տարբեր խնդիրներ են ունենում։ Բոլոր ծնողներն էլ առնչվում են դրան, այլ հարց է թե ինչպես էս կարողանում դուրս գալ դրա տակից։ Ես ընտրել եմ երեխաների սետ ընկերություն անելու տարբերակը։ Աղջիկներից միշտ ասում եմ յուրաքանչյուր բան կարող եք պատմել ինձ, եթե սխալվել եք։ Ես կներեմ կփորձեմ օգնել ոչ թե զայրանալ, փորձում եմ պահել բալանսը ընկերության եւ մամայի միջև։ Իհարկե խստություն էլ կա, բայց ընկերությունը գերակշռում է։ Կարծում եմ այդպես ավելի արդյունավետ է եւ երբեք չի վախենում սխալվելուց կամ այդ մասին բացռաձայնելուց։ Ինձ շատ օգնում է հենց այն փաստը, որ ես տարիքով մոտ եմ աղջիկներիս։ Ես հիշում եմ այն խնդիրները, որ ունեի այդ տարիքում, աղջիկներիս հետ շատան ժամանակ անում եմ այն, ինչը ցանկանայի, որ մայրեսաներ, թույլ տալ խոսեր եւ փորձում եմ դառանել աղջիկներիս hand-ը։ Կան մարդիկ, ովքեր տարիքով մեծ են, բայց ունեն կյանքի փորձ։ Չասեմ ես այդքան հասուն կամ խելացի եմ, բարզապես կողքի ուսուն եմ մամուսինով իր փորձով օգնում է ինձ հistorություններ հուշում ես ուսումնասիրել եմ այն ինչ իմ կյանքի փորձի համեմատ pakas է փորձում եմ մասնագիտական գրքեր կարդալ եթերների ժամանակ էլ շատ եմ շփվում հոկեբաների մասնագետների հետ Եվ կարողանում եմ անցնել ընտանեկան շփման ճիշտ բալանսը։ Ես չեմ գොරում, չեմ արկելուն փորձում եմ հասկանալ։ Օրինակ՝ լսելու հասկանալ այն երաժշտությունը, որը իրենք են սիրում, չեմ արկելուն լսել դա, բայց խորհուրդ եմ տալիս հաջորդ անգամ էլ այսինչ բանը լսել։ Հետո գալիս ասում են՝ մամ, ճիշտ է իր։ Ես թույլ եմ տալիս, որ իրենք լինեն իրենց ժամանակի մեջ, փորձում եմ ուղղորդել, բայց երբեք вороշող չեմ իրենց փոխարեն, կարծում եմ երեխային պետք է որոշելու հնարավորություն տալ, որով կյանքն ընտրություն է ի վերջո պետք է ամուր կանգնես ոգքերդ վրա գիտակցես սխալիդ համար պատասխանատու լինել ու գործ ոնը իհարկե միաժամանակ ես փորձում եմ ինձ զսպել ու էմոցիաները ճիշտ կառավարել որպեսի հանկարծ չվիրավորեմ Դ라이 ծառսում շատ ավելի մեծ դերակատարում ունի Ամուսինս արտակը։ Շատ դեպքերում իրենս մենակ եմ թողնում, ասում եմ՝ դուք դղամարդկանցով մենակ մնացեք, ես գնամ աղջիկներիս մոտ։ Կարծում եմ, դա ճիշտ է, որովհետև տղա երեխան չպիտի շատ կախված լինի մորից։ Չեմ սիրում այն դղամարդկանց, ովքեր ամեն ինչ մայրիկների ասածով են անում։ Հարցազրույցներից մեկի ընթացքում Անահիտը նաև խոստովանել էր, որ հարաբերությունների սկզբնական փուլում որոշակի բարդություններ է ունեցել աղջիկների հետ շփման հարցում ծում։ Տերասանուհին պատմել էր, որ եղել են պահեր, երբ աղջիկներն իրեն ասել են՝ դու իր ավունք ճունես, դու մեր այրը ճես։ Միաժամանակ նշել է, որ Լաուրան եւ Աննան իր աղջիկներն են, թեև ինքը չի ծնունդ տվել նրանց։ Տալիներ առաջ աղջիկների մասին խոսելին Սանահիտը բնութագրել էր նրանց հենց այս բառերով։ Մեծ աղջիկը՝ Լաուրան, շարադրությունների գիտակը Օգոստոսի ժամանակ panից տան ամենագեղեցիկ կենացներ Assogh-ն է իր խոսքով եւ նրբանկատությամբ հուզող աղջիկնակ։ 17 տարեկանը բոլորել է եւ այժմ կես դրույքով մահերի համար մայրիկ է։ Զուգահեռ նաեւ પરાապում է ուզում է ֆրանսիական համալսարանի իրավաբանականում սովորել, կարծես հայրիկի գործնեշարունակելու։ Анна Смичнак դուստրս համեստ սուսպիեվտախնդavor աղջիկն է։ Նա իր ներքին զգացողությունները հանցնում է թղթին, վրցին եւ ամենա տարբեր գույների միջոցով։ Այս տարի ընտունվել է Թերլեմեզյան, սովորում է անվճար եւ ապագա գահնակալի չէ։ Նա եւ շատ է օգնում տան գործերում, սիրում է խաղալ տղաների հետ։ Նա եւ շներին է շատ սիրում։ Մալชանա Օսկարին կարելի է ասել, որ նա է խնամում, պահում եւ կերակրում։ Նշենք, որ Լաուրան Վերջերս Մայրացավ եւ Անահիտ այդ թեմային անդրադառնալով նշել է, որ ինքը ռեկորդ է սահմանել 32 տարեկանում տատիկ դառնալով։ Անահիտի եւ Ամուսնու միջև տարիքային տարբերությունը 16 տարի է, սակայն այս հանգամանքը նրանց չի խանգարել գեղեցիկ եւ օրինակելի ընտանիք ստեղծել։ Դեռ տարիներ առաջ երբ իմ հայական ընտանիքում ինչ-որ բան էինք խոսում քույրիկների ծնողներիս հետ, ինձ մի տասում էին կարծես քո սերնդից չլինես մեծ քույրիկս կարող էր խորուրդ հարցնել ինձից ես ու արտակը շատ նմանություններ ունենք որոնք մեզ ծկում են անկախ տարիքից ես իրենով հասունանում եմ ինքնինձանով յերիտասարդանում նշելեր անահիտը